Կառավարության օրակարգային հարցը Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքով փոփոխություն իրականացնելու հարցն է։ Օրենքի փոփոխությունը պայմանավորված է հիմնականում 15 թվականի ընդունված սահմանադրությամբ, առանցքային հարցերը կապված են Երևան համայնքի կարգավիճակի, ավական ու պաշտոնավարման ժամկետը 5 տարի դարձնելու, ավական ու անդամի հրաժարական տալու, ինչպես նաև Երևանի քաղաքապետի լիազորությունների, այսպես ասած, դադարը պաշտոնանք անելու իրավունքը կառավարության կողմից վերացնելու հարցերին, ինչպես նաև ընդհանրակարգային մի շարք այլ փոքր հարցերի։ Խնդրում եմ ընդունել, թույլ տալ երկու օրում որոշակի ճշգրտումներ անել, քանի որ տեղական ինքնակառավարման օրենքի փոփոխությունները ազգային ժողովում ընդունվել է հանրապետության նախագահի ստորագրումից հետո, մենք որոշակի համապատասխանությունների խնդիր ունենք քաղաքապետարանի հետ։ Հարցեր, առարկություն չկա, ընդունված է, 62-րդ հարցը։ 62-րդ հարցը 16 թվականի ամռանը Արմավիր, Արագածոտն և Կոտայք մարզերում շուրջ 70 գյուղական բնակավայրերում կարկտահարությունից հետո գյուղական տնտեսություններին որոշակի օժանդակություն ցուցադրելու հարցն է, թվով շուրջ 18202 բնակիչների խնդիր է լուծվում 70 գյուղական համայնքներում, 506 միլիոն դրամի հատկացման խնդիրը, որը ուղիղ փոխանցվելու է որպես օժանդակություն ջրօգտագործողներին ջրի վարձի որոշակի մասը վճարելու։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, շատ լավ ձևակերպած է, որոշակի աջակցության 506 միլիոնը ընդունված է։ Այդ գյուղացու համար 28-29 հազար դրամ, շատ, դա որոշակի մասը, շատ փոքր։ Շատ լավ, շնորհակալություն։